Մասնի կիրառական սոցիոլոգի համբնի վարիչ, քաղաքական գիտությունների դոկտոր Արթուր Աթանասյանը, ով կներկայացնի զինված ուժերի սոցիալական գովազդի խնդիրները։ Ընտրեմ։ Վերնագրվում է, ծանոթ դեմքեր կան և տարբեր տեղերի ծնդվորում ծանոթ, և հաճելի է, որ սպասեցիք, հավաքվեցիք, ինձ ներեցեք, որ ուշացա, և ըստ էության հետո ես համոզված եմ մի քիչ կզրուցենք մարդավարի, բայց խնդիրը այն էր այսօր, որ մենք Աննայի հետ, Ժամակոչյան, իմ շատ սիրելի կոլեգայի հետ միասին մտածում էինք, թե այս թեմայի ընդհանուր շրջանակներում որ խնդիրը կարելի է քննարկել այսօր, և բնականաբար սա ոչ դասախոսություն է, ոչ ինչ-որ հստակ և քննադատությանը չենթարկվող դատողությունների ամբողջություն, այլ մտքեր, որոնք մտավախեցնում են շատ հաճախ, և մտավախություն բառը լավն է, որովհետև մտքեր, որոնք վախեցնում են ըստ էության, խնդիր է, ինչու են այդ մտքերը վախեցնում, որովհետև բանակը ինձ թվում է անձնական սուբյեկտիվ կարծիքս է նաև մի մարդու, որը նաև բանակում այսօր զինծառայող է և վերլուծության գործունեությամբ է զբաղված մեր զինված ուժերի համակարգում, բացի պետական համալսանում աշխատելուց, և գոնե ինքս տեսնում եմ, որ երևի թե զինված ուժերը Հայաստանում միակ պետական ինստիտուտն են, որը աշխատում է էֆեկտիվորեն, և որը վստահելի է բնակչության կողմից։ Իհարկե մենք գիտենք, որ այդ վստահությունը պետք է անընդհատ ամրապնդել և դրան աջակցել, այն հենց այնպես չի գոյանում։ Եվ սոցիալական գովազդը, որքան էլ այն չհնչի շատ հեռու զինված ուժերից, հայրենասիրությունից և այլն, որովհետև մենք սովոր ենք որպես հետխորթային բնակիչներ մարդիկ, որոնք առևտրին գովազդին որոշակի վերապահումով են վերաբերվում, և մտածում են, որ առևտրականը, առևտուրը դա նաև մեր հասարակության կառուցվածքից է բխում, ոչ ամենաբարձր ձևն է զբաղվածության մարդու, այդ տեսանկյունից նաև գովազդն է ընկալվում մեզանում, որպես ոչ ամենաբարոյական մեթոդը շփվելու հասարակության հետ։ Եվ երբ որ մենք խոսում ենք բանակի գովազդի մասին, նույնիսկ եթե այն սոցիալական գովազդ է ոչ թե տնտեսական, այնուամենայնիվ մեզ թվում է, որ ոչ չի կարելի գովազդ անել մի բան, որը գովազդի կարիքը չունի, այսպիսի ծեցված միանգամից արտահայտությունն է միանում մեր և էլիտայի, և բնակչության շրջանակներում շատ շատերը ուզում են ավելի բարոյական թվալ, քան կան, բայց իրականում աշխարհը ապացուցում է այն, որ բանակը, ինչպես նաև ցանկացած բան, կարիք ունի գովազդման, և ինքը Աստվածաշունչը քրիստոնեության գովազդն է իրականում։ Եթե չներ Աստվածաշունչ, քրիստոնեությունը չէր ունենա այն չափսերը, որոնք այն օրինակ ծառայեմ։ Թե չէ ռեպի նման է հնչելու է թնչունների տակ։ Հիմա շնորհակալություն։ Սոցիալական գովազդը բանակի ոչինչ չի խանգարում, այնուամենայնիվ պետք է, և մի շարք պատճառներով, մենք իհարկե երևի այստեղ խոսվել է տեղեկատվական անվտանգության մասին, շատ է խոսվել երևի, և սա մեր հիմնական պրոբլեմներից մեկն է այսօր, չեմ անդրադառնա դրան, բայց որքանով է այսօր մեր էլիտա և հասարակություն կապը կայուն, կոմունիկացիան արդյունավետ, այնքանով նաև արդյունավետ կաշխատեն պետական ինստիտուտները և կառույցները, և այդ կապի մեթոդներից մեկն է պետություն, իշխանություն և հասարակություն, նաև սոցիալական գովազդը, և քանի որ մեր բանակը այսօր նորից կարելի է բազմաթիվ հաստարկներ բերել, թե ինչու է ամենավստահելի և ամենաարդյունավետ, դրանով հանդերձ այն կարիքն ունի գովազդի և գովազդման։ Շատ հետաքրքիր փորձ գոյություն ունի աշխարհի արդյունավետ բանակների,
Ես չեմ ասում առաջատար բանակ, որովհետև առաջատար լինելը բանակի ուղղակիորեն կապված է բանակի կողմից իրականացվող ռազմական գործողությունների հետ։ Ես տեսանկյունից ըստիս չափումը ճիշտ չէ, որովհետև եթե մենք նաև այն բանակները, որոնք այսօր կռվում են, ամենաարդյունավետն են, կլինի շատ սխալ։ Կռվել չի նշանակում լինել արդյունավետ։ Բայց առաջատար բառը ավելի ճիշտ է, որովհետև այն նշանակում է բանակը որպես կառույց, որպես համակարգ, կայուն է, այն վերարտադրվում է և այն չի նահանջում իր մակարդակներից, որոնց նա հասել է և տնտեսական իմաստով և մարդկային ռեսուրսի ապահովվածության իմաստով և այլն։ Այս իմաստով գոնե հստակորեն կարելի է համատել նույն ռուսաստանյան և ԱՄՆ-ի բանակները, գոնե մարդկային human resource տեսանկյունից նրանք տարբեր են շատ։ Եվ ես փորձեցի նայել, թե ինչպես են այդ բանակները իրենց գովազդում, որովհետև կան զինված ուժեր, որոնք որևէ սոցիալական գովազդ չունեն աշխարհում, և դա չի նշանակում իհարկե, որ իրենք կարիքը չունեն դրա, այլ զինված ուժեր, որոնք չունեն հրատապ խնդիրներ, որոնք ունեն սիմվոլիկ բնույթ, որոնք չունեն նպատակներ դուր գալու սեփական բնակչությանը, չունեն խնդիրներ կապված զորակոչի, զինակոչի հետ և այլն, մեր բանակ այդ բոլոր խնդիրները ունի այսօր։ Եվ մենք ձեզ հետ գիտենք, որ գովազդը կարող է լինել և անուղակի նաև, երբ որ բանակը գովազդվում է ուրիշների կողմից, և բնականաբար նույն Հոլիվուդը ավելի շատ է գովազդում ամերիկյան բանակը, քան ինքը բանակը, որը ունի սեփական կայքեջեր, ունի սեփական գովազդ և այլն և այլ, որոնցից մեկը մենք կդիտենք մի քիչ հետո։ Եվ նույն կերպով, օրինակ, եթե մենք վերցնենք Ադրբեջանի զինված ուժերի գովազդը սոցիալական, ես նայեցի և տեսա, որ կան որոշակի ժապավեն հոլովակներ, որոնցից մեկը մենք կդիտենք, բայց դրանք մենք կտեսնենք, որ մի շարք հարցերի առումով արդյունավետ չեն և շատ լավ է, որ արդյունավետ չեն, բայց իրենց բանակի գովազդով զբաղվում է Իլհամալիևը հիմնականում անձամբ, այսինքն նա այն հանգուցային դերն է ստանձնում, որը ապահովում է բանակի ցուցադրում առհասարակ, բանակի մասին ինֆորմացիան, ամեն ինչ կապված նախագահի հետ, Ադրբեջանը այդպիսի պետությունն է, ամեն ինչ կապված իր հետ։ Եվ դա ինձ հիշեցնում է Տիգրան Կարապետովիչին, որովհետև ամեն ինչ, ինչ հարցնում էին իրեն ու եթերում, նա պատրաստ էր պատասխանել և զարմանում էի, կամ մարդ պիտի շատ խելացի լինի, կամ սուտասան է ուղղակի, մարդ չի կարող ամեն ինչ իմանալ և ամեն ինչի մասին նույն պրոֆեսիոնալ տեսակետ ունի։ Ահա Իլհամ Ալիևը, ինչպես նաև Պուտինն է այսօր այդպիսին, ամեն ինչ գիտեն և բանակը գովազդում է իրենց կողմից, բայց իրոք արդյունավետ գովազդներ կան, շատ արդյունավետ գովազդներ, և անցած տարի ամենաարդյունավետն է ճանաչվել Բելոռուսի զինված ուժերի գովազդը, հետաքրական է և ստերեոտիպերին չի համապատասխանում, այդ գովազդը կառուցված է մարդկային պահանջմունքների բավարարման միջոցով, մասնարապես թիրախային խումբը, զորակոչիկները, իրենց պահանջմունքներով հանդերձ, այսօրվա պահանջմունքներով հանդերձ արտացոլված է այդ գովազդում։ Գովազդը դիտելիս թվում է, թե շատ դժվար է պատկերացնել, որ սա բանակի գովազդն է, պատկերացրեք, որ ես իրոք չեմ տեսնում հեռվից, հա, չտես, ինձ պետք է Բելոռուսի զինված ուժերի գովազդը, տեսեք, այն բոլորովին… Настоящим мужчинам это по силам. V-образный 12-цилиндровый двигатель, 840 лошадиных сил, две семиступенчатые коробки передач, бортовой компьютер со встроенным навигатором, уникальная система очистки воздуха, поражающая мощь. Реализуй себя в мире танков. Тест-драйв после медкомиссии. Вооруженные силы Республики Беларусь. Инструмент супер говазды. А синка на инструмент Ти тасарды, сузве сара кашель уже глинел. Тест-драйв ара. Эмпес инчпес менг Мерседес ненг порцаркелу. Са танки порцаркум не. Ете танка амена лав мекена не. Апа տեստ-դրայվը տանկի, որը տևում է 2 տարի կամ 1 տարի, ամենալավ փորձն է կյանքի և կոպիտ ասած այն արյունն է եռացնում երիտասարդի մոտ, շատ էֆեկտիվ է ճանաչվել այս գովազդը, ընդ որում այն շատ կարճ է։
Եվ հաշվի առնելով, որ երիտասարդները գոնե ինտերնետում փնտրում են ամեն ինչ բացի բանակի գովազդից, այս գովազդը իրենք ամբողջությամբ կդիտեն, հաստատ։ Հաստատ կդիտեն։ Եվ այս իմաստով մենք հիմա դա կհամատենք Ռուսաստանի մեջ դաշնակից և մեր շատ սիրելի պետության զինված ուժերի գովազդներ։ Ես երեք հատ գովազդ բերեցի, երկուսը դրանցից լուրջ են, մեկը զորակոչի գովազդն է, մյուսը պայմանագրային կարգով զինծառայության, որովհետև մենք գիտենք Հայաստանը նույնպես ունի այդ երկու ուղություններով բանակի համալրման գործընթացը, և երկուսը տարբերվում են, որովհետև թիրախային խմբերն են շատ տարբեր։ Եվ ևս մեկ հումորային գովազդ, որը ցույց է տալիս մեզ, թե ինչպիսի կարծրատիպեր ունեն ռուսները, ռուսաստանցիները իրենց բանակի մասին և որոնք են թույլ տեղերը դրա։ Բայց եկեք նայենք սկզբից, ուրեմն, «Армия России, мы вернулись», այս բայ ես արդեն տեսնում եմ, այն շատ թերի է ըստ իս։ Долгое время нас не воспринимали всерьез. Служба считалась уделом дураков, которые не смогли откосить. У нас была устаревшая техника и вооружение. В армии не учили воевать. Отныне все будет иначе. До 2020 года Россия потратит на перевооружение армии более 20 триллионов рублей. Будет создана новая межконтинентальная баллистическая ракета, которая заменит знаменитую «Сатану». Новая ракета будет способна прорывать любые существующие и перспективные ПРО потенциального противника. Некоторые рода войск, например, зенитные ракетные войска ВВС России, в техническом плане будут обновлены на 100%. До 2020 года будут построены 8 стратегических атомных подводных лодок проекта 955 «Борей», две из которых уже готовы к принятию на вооружение. Ведется разработка нового стратегического бомбардировщика, технический проект которого будет окончательно сформирован к 2015 году. В рамках развития стратегических ядерных сил будет произведено укрепление наземной ракетной группировки и модернизацию стратегической авиации, двух дальних бомбардировщиков. Будет укреплена и расширена система предупреждения о ракетном нападении. Проведено развертывание новых систем космического базирования, которые будут заниматься обнаружением стартов баллистических ракет. В военно-воздушные войска поступит более 600 самолетов и 1000 вертолетов. Военные летчики получат новые истребители, фронтовые бомбардировщики и штурмовики, а также транспортники. Военным будут переданы новые ударные вертолеты серии Ми-28 и К-52, а также транспортные и транспортно-боевые Ми-8 и Ми-26. Войска воздушно-космической обороны получат 10 дивизионных зенитно-ракетных комплексов С-500. Кроме того, зенитные ракетные войска пополнятся 56 дивизионами ЗРК С-400. Военно-морские силы России получат 100 надводных и подводных кораблей, включая 20 нестратегических подводных лодок, 35 корветов и 15 фрегатов. Сухопутные войска получат новые танки «Армата» и артиллерийские установки «Коалиция СВ», не имеющие аналогов в мире. Уже сейчас наши стратегические ракетоносцы возобновили постоянное боевое дежурство в небе. Уже сейчас наши подводные лодки месяцами скрыто находятся под самым носом у берегов США. Уже сейчас наши сухопутные войска постоянно отрабатывают на учениях всевозможные сценарии любых конфликтов и успешно применяют полученные знания на практике. Армия России. Мы вернулись. Խնդրում եմ նշել մի քանի հիմնական թերությունները և սխալները այս գովազդում։ Դա երկար է, մեկ, ճիշտ է, հետո։ Եղել է վատը, եղել է վատը։ Այսինքն իրենք հաստատում են կարծրատիպեր, որոնք եղել են։ Երրորդ թերությունը։ Թիրախը պարզ չի։ Ներքին որ նեին են ուղղված,
Թբիլիսին։ Բացի այդ, մենք ձեզ հետ գիտենք տերմինաբանությունը, ժամանակակից, փափուկ և կոշտուժը, այստեղ միայն կոշտուժն է ցուցադրված։ Եվ մենք մոռանում ենք, այսինքն իրենք մոռանում են, որ սոցիալական գովազդը փափուկ ուժի մեթոդ է, և ոչ թե կոշտ, պետք չէ ծեծել զորակոչիկին գովազդով, իրեն պետք է խրախուսել։ Եվ ես նայեցի մեկնաբանությունները այդ գովազդի տակ, որոնք դրված էին ռուսաստանցիների կողմից, իրենք անում են, մեզ այդ հրթիրը կամ ինքնաթիռը չի օգնի կարտոշկա մաքրելու գործում, որը մենք էլի անելու ենք։ Այսինքն բանակը ընկալում է որպես մի շարք հարցերի ամբողջություն, որոնց պատասխանը այս գովազդում չի տրվում, իսկ կարգուկանոնը, իսկ ձեդավշինան, իսկ սպանությունները, այս հարցերը ոնց են լուծվելու։ Եվ ինչպես տեսնում ենք, այստեղ այս գովազդում ուրեմն ցուցադրվում է հիմնականում այն, ինչ բոլոր մարդկանց և բոլոր պետություններին հայտնի է. Ռուսաստանը միակ հարցում է ուժեղ զենքի և զինամթերքի արտադրության։ Երբ որ այդ զենքը և զինամթերքը դրանց արտադրությունը իջնում է մեկ մակարդակ ներքև, ավտոմեքենաներ, ապա այդտեղ կոլապս է ապրում ամբողջ տնտեսություն։ Եվ ահա այս ամենը նորություն չէր, ինչ ցուցադրվեց, քանակական տվյալները զորակոչիկին պոտենցիալ չեն հետաքրում, իրեն չի հետաքրում ինչ էր սատանան և ինչ է S-4400-ը և 500-ը, և սովորական երիտասարդին հետաքրում են այլ հարցեր, որքան ազատ ժամանակ ունենա բանակում, որքանով է նա պաշտպանված ձեդավշինայից, ինչպիսի խաղի կանոններ կան զինվորական կոլեկտիվներում։ Այս բոլոր հարցերի պատասխանները մենք չտեսանք, և ինչպես դուք ճիշտ ասեցիք, այն շատ երկար էր։ Այս ժամանակահատվածում կարելի էր տալ բոլոր հարցերի պատասխանները, ինչը չարվեց։ Ընդ որում և սլոգանը, որը դրվել է, մենք վերադարձանք, այսինքն իրենք չկային, ուր էին, և ես միշտ շատ վատ տեսք ունեմ ուսանողները։ Հա, հիմա մենք նայենք միանգամից նաև, իհարկե, հա, սա գովազդ է, և տարեկան հաշվետվություն է, ռազմավարական պլան։ Ես չգիտեմ, բայց նաև օրինակ մի մարդու մոտ, ինչպիսին ես եմ, սովորական մի քաղաքացի հարց է առաջանում, իսկ արդյոք ռազմավարական գաղտնիք չէր ցույց տալ ինչ զինատեսակներ, որ քանակությամբ կլինեն ռուսական զինված ուժերում, մինչև 20 տիվը, այսինքն միգուց… Հա, եթե լրիվ չէր, ապա խաբեություն է, և խաբել պետք չէ ևս այդտեղ։ Եվ մենք հիմա նայենք նաև ուրեմն պայմանագրային կարգով բանակի համալրման մասին սոցիալական գովազդ։ Это больше, чем просто работа. Это яркая и насыщенная жизнь. Уникальная возможность проверить себя на прочность. Увидеть мир. Первым приходить на помощь. Гвардейская краснознаменная ордена Кутузова второй степени воздушно-десантная дивизия. Обладая ресурсами глобального значения, Россия не может себе позволить быть слабым государством. Ей нужна сильная и компактная армия, основу которой составляют военные профессионалы, военнослужащие по контракту. В первую очередь ими будут комплектоваться части постоянной боевой готовности, такие как Тульская гвардейская воздушно-десантная дивизия, крылатая пехота, голубые береты, какими только эпитетами не награждали гвардейцев-десантников, но всегда, во все времена и при любых обстоятельствах неизменно оставались сила, мужество и надежность людей, живущих по принципу «никто кроме нас». Самое главное, мы с первых минут солдата воспитываем в духе преданность, любви к родине, слово «честь», «долг», «друг». То есть без этого у нас нельзя служить. Здесь как бы все намного проще, открытые отношения.
дружный коллектив. Любой проблемы тебе помогут, есть на кого опереться. Престижно для самого себя, как минимум, чтобы доказать, что да, я могу то, что нужно настоящему там мужчине. На гражданке такого нет. ВДВ считаются армейской элитой, хотя вся их элитарность заключается в праве быть там, где труднее всего, первыми вступать в бой и принимать удар на себя. Специфика рода войск требует от военнослужащих особых качеств и знаний воинской специальности, и роль профессионального солдата в этих частях особая. Мы себе не позволяем такой роскоши, чтобы контрактник у нас был заряжающим, понимаете? То есть ту функцию, которую можно обучаться, на подготовку которой надо необходимо потратить неделю или две. В дивизии особенно ждут контрактников со следующими специальностями. Механики-водители боевых машин десанта. Командиры и операторы-наводчики боевых машин десанта. Командиры и наводчики артиллерийских и зенитных установок. Командиры отделений, стрелки-снайперы, специалисты связи. В центре Тулы, на проспекте Ленина, на постаменте установлена боевая машина десанта. На ее броне следы пулевых попаданий и осколков. БМД и созданные на ее базе боевые машины – основная ударная сила парашютно-десантных полков. Мне очень нравится с техникой работать, потому что это очень интересно. Եվ դարձյալ ֆունդամենտալ բաներ անող Ռուսաստանն է, ինչի համար երևի արժե որ նման պետություն եւ լինի եւ զարգացած լինի, թեև ամեն ինչ արժում է շատ երկար ֆունդամենտալ տեսանկյունից, ծանր բավականին այս իմաստով ես կարծում եմ որ ռուսաստանյան լսարանի մոտ, չնայած մեզ մոտ դա որոշ դեպքերում ծիծաղ է առաջացնում, ռուսաստանյան լսարանի մոտ այն էֆեկտիվ է այս կամ այն տեսանկյունից, որտեվ ավանդույթներ ունեցող պետություն է։ Վերջերս Ռուսաստանում ուրեմն այդպես կոչված պատոմստվենների վայնասլուժիշի է, որոնց 3 և ավելի սերունդ զինծառայող է եղել, 500 այսպիսի ընտանիքի ժողով է եղել։ Եվ սա քիչ չէ, սա նշանակում է, որ գոնե էլիտայի, ռազմական էլիտայի այդ ցիկլը վերարտադրության տեղի է ունենում Ռուսաստանում, ի տարբերություն դրան ցավոք սրտի մեզանում կան շատ սպայական ընտանիքներ, որոնց հայրը բացահայտ ասում է ես իմ տղային ամեն կերպ փորձում եմ համոզել, որ նա չշարունակի զինծառայությունը իմ ճանապարհը, եւ դա ցավալի է իհարկե, եւ բացի այդ այս գովազդները ցուցադրելով պաշտպանության նախարարության նիստերից մեկում ես տեսա հետաքրքիր արձագանքներ, որ դարձյալ մեր սպայական անձնակազմի ռալների մոտ որոշ իմաստով ծիծաղ է առաջացնում այս ռուսաստանյան երկու գովազդները, այն իմաստով, որ նաիվ բաներ եւ ոչ վստահելի, դուք շատ ճիշտ ես լսեցի արձագանքները, երբ որ ինտերվյուի մեթոդ օգտագործվեց, երկու զինծառայողներ թվում է, թե նրանք մեզնից մեկն են եւ իրենց կարծիքը օբյեկտիվ է, մենք զգացինք, որ այն կեղծ է, ազնիվ չէ, որտեւ նախ եւ առաջ դեսանտական զորքերում նման ֆիզիկական տեսքի եւ կարողությունների մարդիկ չեն ծառայում, հակառակ դեպքում չեն դիմանա եւ չեն գոյատևի, իհարկե կարող է այդպիսի դեպք լինել, բայց ցուցադրական կերպարներ չեն այդ զորատեսակների համար, եւ մյուսը թվում էր, թե իրենք էլ չեն հավատում այն իմաստերին, որոնք ասում էին, թվում էր, թե նրանք այդ չեն, մենք ամերիկյան բանակի գովազդը կնայինք եւ կտեսնենք, որ այդտեղ իրական զինծառայողի իրական խոսքն է հնչում, դարձյալ մի բանակ, որ ունի մաքսիմում թերություններ ամերիկյան զինված ուժերը, դրանք կհասնենք մասնարապես նույն կանանց զինծառայող կանանց բռնաբարությունների տոկոսով, այն առաջինն է աշխարհում, այո, եւ այլն, բայց գովազդի մասին է խոսքը այստեղ եւ գովազդը էֆեկտիվ է։ Եվս մի բան, ինչ կարելի է ասել ռուսաստանյան սոցիալական գովազդերի մասին եւ դրանով ամփոփել, ավարտել, այն է, որ իհարկե ուժի գաղափարը եւ ավանդույթը ռուսական մշակույթում շատ հին է եւ շատ կայուն հիմքեր ունի, մասնարարապես լիդերը ռուսաստանյան հասարակության տեսանկյունից ընկալում է որպես ֆիզիկապես եւ ռեսուրսային իմաստով ուժեղ անձնավորված է ամեն ինչ, եւ բանակը որպես պետական ինստիտուտ իր գովազդում եւս չի կարող ասել խուսափել այս ամեն ինչից,
Մենք դարձյալ ցավոք սրտի խոսում ենք մի շարք ստերեոտիպերի մասին, եւ իմ խոսքում եւս հնչում են ստերեոտիպեր իրականում եւ Ռուսաստանի մասին, եւ ռուսական զինված ուժերի մասին, բայց գովազդը ինքը ստերեոտիպային, ստերեոտիպացված երևույթ է, որը օգտվելով զանգվածային ընկալումներից համապատասխան սնունդ է տալիս այդ ընկալումներին, այսինքն արձագանքում է ադեկվատ կերպով։ Եթե այստեղ ցույց տային ինտելեկտուալ ռուս սպաներին, որոնք մի քանի գրքերի հեղինակ են եւ որոնք խոսում են գրագետ ռուսերեն լեզվով, ապա այդ գովազդը երևի հաճինավեր լինի ռուսաստանյան հասարակության առումով։ Սա է խնդիրը, բայց նաև այստեղ կա ուրեմն ստերեոտիպերի ցուցադրման տեսանկյունից շատ հետաքրքիր ծաղրային ծաղրող դա սոցիալական գովազդ չէ, դա հոլովակ է, շատ կարճ, որը ցույց է տալիս, ես խնդրում եմ, երբ որ մենք դա դիտենք, աջ կողմից վերևյան կյունում ցույց կտրվի գրվածներ, թե անվճար ձեզ զինծառայության ժամանակ կտրվի ինչը, եւ իբրև թե դրանով խրախուսում են, բայց անվճար կարտոֆիլ, անվճար սապոգներ, անվճար բաներ, չեմ կարծում, որ ռուս երիտասարդի համար դա հաճելի է, այնինչ բանակը քեզ գովազդի տեսանկյունից առաջարկում է ստանալ անվճար, երբ որ դու զինծառայող ես։ Այնտեղ ստերեոտիպեր, գիտեք, կա այդպիսի գովազդ եւ ծաղրական է, այո, այո, ահա սա է։ Тебе скучно? Нечем заняться? Хочется чего-нибудь новенького? Надо никуда звонить, просто завали сессию, и мы сами придем к тебе. Воинская часть 42-42, мы ждем тебя. Սա այդ տեսեք մի ամբողջ ասենք 5 կամ 10 ռոպեանոց Ռուսաստանի պաշտպանության նախարարության կողմից նկարանված ժապավենը կարելի է ջարդել մեկ վայրկյանում այսպիսի հոլովակով, եւ սա տեսեք խնդիրներից մեկն է, որ ունի հաղորդակցման գործընթացը պետություն եւ հասարակություն, պետությունը համոզիչ պետք է լինի խոսելով հասարակության հետ։ Միացյալ Նահանգների զինված ուժերի գովազդները շատ են, ահավոր շատ, եւ ի տարբերություն ռուսաստանյան զինված ուժերի գովազդին կամ Բելոռուսի, որը տարին մեկ անգամ է նկարանվում, ամերիկյան բանակը ունի ամեն ինչի մասին գովազդ։ Բացի այդ, Ամերիկայում գործում է ինստիտուտ զինանշանների սիմվոլիկայի, որը ինստիտուտ է, որ արտադրում է սիմվոլներ, ուսումնասիրելով կարծիքը, ուսումնասիրելով ընկալումները եւ համապատասխան սիմվոլիկա ապահովելով զորամասերին, զինծառայողներին, զորատեսակներին եւ այլն։ Եվ այս իմաստով գովազդներից ընդամենը մեկն է այստեղ ընտրված, այն էապես ավելի լավը կամ ավելի վատը չի, քան մյուս ամերիկյան սոցիալական գովազդները բանակի, բայց իմաստը, որը դուք կտեսնեք այստեղ, հետեգալն է հիմնականում։ Այս գովազդը անհատականացված հասարակությանն է ուղված, հասարակությանը, որը բաղկացած է ոչ թե կոլեկտիվներից, խմբերից, ինչպես ռուսաստանյան գովազդներ, դուք է, այստեղ ես չկա, ամերիկյան բանակի գովազդում եսն է առաջի պլան մղվում, ընդ որում եսը, դա կին զինծառայող եսն է, դա սպան է եսն է, դա ֆիզիկապես ուժեղ տղամարդն է եսը, եւ թոշակառու զինծառայողներ, վետերաններն են եսը իրենց ցուցադրում։ Բացի այդ, այս գովազդը խոսում է ուղղակիորեն համապատասխան թիրախային խմբերի հետ, այն խոսում է, այն փաստարկված է, այն ցուցադրական չէ, վիզուալացված լինելը այստեղ զուգակցվում է եւ շատ երևի հավասար սկզբունքով է զուգակցվում տեքստի հետ։ Եկեք նայենք այդ ամերիկյան գովազդը, ամերիկյան բանակի։ I am an American soldier. I'm a warrior and a member of a team. I serve the people of the United States and live the Army values. I will always place this first. I will never accept defeat. I will never accept defeat. I will never quit. I will never leave a fallen comrade. I am disciplined. I am disciplined. Physically and mentally tough. Trained and proficient in my warrior tasks and drills. I'm an expert and I'm a professional. I stand ready to deploy, engage, and destroy the enemies of the United States of America in close combat.
I am a guardian of freedom and the American way of life. I am an American soldier. I am an American soldier. I am an American soldier. They're strong, and there's Army Strong. See what it takes at GoArmy.com. Ձեր չէ եւ մի փոքր հրախուսող նաեւ այն իմաստով որ ես մտածում եմ նույնիսկ եթե օրինակ մենք կամ ռուսաստանյան պաշտպանության նախարարությունը այս սցենարով կառուցեր իրենց գովազդը իրենք դա կանեին որպես կոչ ձեզ դրանք ասեին դու կլինես դիսցիպլինավորված դու կլինես ուժեղ ամերիկյան բանակը ասում է ես եմ այդպիսին եւ ոչ թե դու կլինես խոստումներ չեն Եվ վերացական անորոշ ժամանակահատվածի վրա ձգձգված process չէ սա, սա արդյունքն է, որ ցուցադրվում է։ Ընդ որում եսը գերակա է այստեղ եւ բնականաբար ցանկացած տիպի ժամանակակից մարդ իր եսն է, նույնիսկ մենք հայերս, որոնք անհասկանալիորեն զուգակցում ենք մեր մեջ արևելյանն ու արևմտյանը, մեր մոտ այդ ես գաղափարը շատ հաճախ ինքներս ենք սպանում մեր մեջ եւ նաեւ ուրիշի մեջ, կողքինի մեջ, ինչպես օրինակ իմ գոլեգաներից ոմանք համասանում ուսանողի մեջ են եսը սպանում, նույնիսկ չզգալով դա։ Մենք կամ մեր քաղաքական գործիչները իրենց ելույթներում ցուցադրելով սեփական եսը ոտնահարում են մյուսների եսերը, եւս չմտածելով, որ դա տեղի ունենում։ Այդ մշակույթի մեջ նույնիսկ մենք ինքներս շատ ենք շոյվում, երբ որ մեր եսը շոյված է եւ երբ որ մենք աջակցություն ենք ձեռք բերում, ստանում, խրախուսվում ենք։ Եվ այս գովազդը շատ տարբեր քաղաքակրթությունների ներկայացուցիչ ամերիկացիների համար է, դուք դա տեսակ, որոնք եւ արևելյան են, եւ արևմտյան են, բայց բոլորը ես են։ Ամերիկյան բանակն է այդ եսը տալիս ըստ գովազդի, ոչ թե ըստ իրականության։ Չմոռանանք, որ գովազդի եւ իրականության միջև կա տարբերություն, եւ ոչ ոք այստեղ իլյուզիաներով չի ապրում բնականաբար։ Ոչ ոք չի գտնում, որ զինվորական կոլեկտիվում միջանձնային հարաբերությունները հայկական բանակում պակաս արդյունավետ են, քան ամերիկյան բանակում։ Ոչ ոք դա չի պնդում, որտեղ գովազդը չի արտահայտում ամբողջական վիճակը։ Բայց գովազդը ցույց է տալիս այն սպասումները եւ խրախուսում է այն սպասումները, որով դու կգնաս բանակ, եւ եթե քեզ խոստանում են, որ դու կդառնաս ուժեղ եւ դու գնացիր բանակ, ապա դու այդ սպասումներն ես փորձում ձեռք բերել բանակում։ Դու այդ արժեքները կրողը լինելով ես գնում բանակ։ Հակառակը, եթե մենք ասենք դու գնում ես բանակ, որպեսզի չավլես կամ չծեծես կամ չծեծվես, բայց ծեծես, մարդը այդ սպասումներով կգնա եւ դա կանի, որտեվ հակառակ դեպքում իր բացակայությունը պիտի լիներ բանակից ամենա հավանական վիճակը, բայց այստեղ նաև հետաքրքիր էին հատկությունները, որոնք ենք նշում են, ես երբեք չեմ լքի մարտի դաշտը։ Այդ չլքելը նաև ամերիկյան արվեստի մեջ է շատ, I will survive, Estrada, եւ այլն, այս տիպի մտածողությունը ամերիկյան կենսավոճի մի մասն է, American dream-ի մի մասն է, երբ որ ես չեմ լքի, ես կմնամ իմ տեղում, սա իմ տեղն է։ Ի տարբերություն դրան, օրինակ հայաստանցիներից մոտ հակառակ միտում այսօր զանգվածային բնույթ է կրում, թողնեմ գնամ, երկիրը երկիր չի, թողնեմ գնամ, I will not quit, ես երբեք չեմ դուրս գա, սա իմ տունն է, սա իմ տեղն է, եւ հոլիվուդյան կինոնկարում է արտահայտվում եւ բանակում, եւ ես չգիտեմ սպորտում, ամերիկյան մարզաձևերում, երբ որ քո տեղում կանգնելով դու չպետք է տեղաշարժ լինես բեյսբոլի մեջ, օրինակ, հակառակ դեպքում քո տեղը զբաղեցվում է ուրիշի կողմից։ Ծեծված հայտնի Բրժինսկու գիրքը շախմատի տախտակը այդ մասին է, որ դու հենց տեղը բացեցիր, այն զբաղեցվելու է ուրիշի կողմից, չպետք է դուրս գաս։ Ահա այս ամբողջական ինֆորմացիան փոխկապակցված վիճակում արտահայտում է մտածողությունը։ Ամբողջական եւ այդպես ասած միավորված միասնական մտածողություն, որը կապակցում է հասարակության բոլոր շերտերի միմյանց հետ եւ իշխանություն հասարակությունը միմյանց հետ։ Մեզանում մենք մտածելու բան ունենք այս տեսանկյունից, որքանով եւ ինչ ունենք եւ ինչ չունենք։ Այսինքն ես փորձեցի ուղղակի մի քիչ ավելի շատ լայն դաշտի վրա գնալ այս գովազդից ելնելով, որովհետեւ փաստից դեպի ամբողջություն գոնե
անգլոսաքսոնական աշխարհում կապը շատ հստակ է եւ կայուն է։ Մեզ մոտ է, որ անհատական վարկը եւ ամբողջական վարկը շատ հաճախ կապված չեն միմյանց հետ։ Մեզնից կարող են օրենքի համաձայն պահանջել վարկագից, եւ որը ինքը պահանջողը չի իրականացնում։ Այդպիսի պրոբլեմներ բանակի գովազդի գոնե տեսանկյունից ամերիկյան մենք տեսնում ենք, որ փորձում են լուծել այդ պրոբլեմները։ Հիմա ես մենք ունենք միջև անցկես, հա, ժամանակ, միջև 2 անցկես, թե շուտ պետք է ավարտել, ոնց է կարգը։ Շուտ ինձ կարգը։ Հասկացա։ Եվս 5 րոպեից եւ մենք ավարտենք եւ հա, շատ լավ։ Եվ ուրեմն այստեղ կա, նո, հայկական զինված ուժերի գովազդը, որպես այդպիսին չկա, եւ կան տարբեր հոլովակներ, որոնք պատվիրվում են պաշտպանության նախարարության կողմից, կապված որոշակի առանձին գործընթացների հետ, մասնավորապես օրինակ զորակոչի հետ եւ այլն։ Առանձին շատ փոքրիկ հոլովակներ, որոնք ոչ թե բանակն են ցուցադրում, այլ հիմա այս պահին գործընկերներիցս ոմանք պատրաստում են հերթական գովազդը, որը պետք է ունենա անուղակի բնույթ։ Մասնարարապես ցույց է տրվում, որ երկու երիտասարդ ավարտում են նույն դպրոցը, մտածում են ինչի մասին գնալ, մեկը օլիգարխիկ ընտանիքից է, մյուսը չէ, եւ այդպես, այսինքն անուղակի է բանակը։ Կամ էլ մենք տեսնում ենք, որ բանակի մասին այս կամ այն նյութը պատրաստում է անհատների նախաձեռնությամբ մարդիկ, որոնք եւ զինված ուժերում այսօր զինծառայող են եւ զորացրված են եւ սիրում են իրենց բանակը, մեր բանակը, եւ շատ հայրենասեր մարդիկ են, որոնք շատ չեն ցավոք սրտի, եւ դարձյալ, եթե մենք այդ հոլովակներից մեկը հիմա նայենք հայկական բանակի մասին, ապա կտեսնենք, որ հայկական բանակի գովազդը մի փոքր կլիշեավորված է, այսինքն ծեծված լուսանկարներ մեր սպայական անձնակազմից, մեր նախարարներից, մեր նախագահն է այնտեղ եւ այլն, եւ զենք զինամթերք, դարձյալ ոչ այն չի խոսում մեզ հետ, այնտեղ չկա որևէ խոսք նույնիսկ, եթե կարելի, հա, հայկականը նայենք եւ վերջում ադրբեջանական բանակի ինչ որ։ Լավ, կուզեք մենք հիմա ընդհատենք, որպեսզի հա ժամանակ շատ լինի։ Նո, ինքը այդպես է գնալու, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք, յուրաքանչյուր լուսանկարի վրա այնքան ժամանակ է հատկացված, եւ այդ չի պահանջում դետալների ընթերցում կամ մանրամասնությունների դիտում, որպեսզի այդքան ժամանակ հատկացվեր ամեն մի լուսանկարի, բայց դարձյալ մենք չպետք է դա քննադատենք, որովհետեւ դա ամեն դեպքում մերն է եւ նպաստող է, այն չի խանգարում։ Մենք հարցեր կունենանք դիսկուսիա հիմա շատ շուտով կավարտենք, բայց իհարկե սա շատ հեռու է պրոֆեսիա
պրոֆեսիոնալ եւ արդյունավետ գովազդից սա չի աշխատի։ Եթե մենք սրանով փորձենք բանակը գովազդել, այստեղ մենք չենք տեսնում ռեալ մարդկանց, ինչպես տեսնում ենք։ Տեսնում ենք տեխնիկա, որը իր արտադրությամբ ռուսականն է, դուք դա գիտեք եւ բոլորը գիտեն, եւ իհարկե մենք ունենք սլոգան, որ հայկական բանակը ամենակազմակերպվածն է ռեգիոնում, դա սլոգանը մեր նախագահներից մեկից է, մեկի կողմից է ներկայացվել, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանն է այդպես նշել եւ տարածում է գտել այդ արտահայտությունը, բայց կազմակերպված լինելը շատ կարեւոր է, ուղղակի բացի պաշտոնական կոմունիկացիայից մենք հայաստանցիներս ընդգրկված ենք ոչ ֆորմալ կոմունիկացիայի մեջ, կապված քաղաքականության հետ, կապված բանակի հետ, պետական այլ ինստիտուտների հետ։ Մենք ունենք յուրաքանչյուրս մեր կարծիքը դատարանների, ոստիկանության, հիվանդանոցների աշխատանքի մասին, ընդ որում այդ կարծիքները ասեկոսեների մակարդակում փոխանցվելով հիմնականում նեգատիվ բացասական հնչեղություն ունեն։ Եվ նույն կերպով բանակը պետք է կարողանա ոչ միայն այդ ոչ ֆորմալ կոմունիկացիաների շուկայում հաղթարի ոչ ֆորմալ նեգատիվ հոսքերը կապված նախկին զինծառայողների զորացրվածների կողմից տարածվող ինֆորմացիայի, թե բանակը բացասական երևույթների ամբողջությունը եւ այլն եւ այլն, այլ նաեւ կարողանա իր խոսքը ասել եւ պնդել այդ խոսքը։ Իհարկե մեր պաշտպանության նախարարության տեղեկատվության վարչությունը գտնում է, որ ամեն դեպքում մեր բանակի կոմունիկատիվ ռազմավարական մեթոդներից հիմնականը, ոչ թե մեկ, այլ հիմնականը զինուժ ծրագիրն է։ Եվ ես անձամբ անընդհատ վիճաբանությունների մեջ եմ իրենց հետ, այն իմաստով, որ զինուժը սոցիալական գովազդ չէ, և մարդիկ չեն հասկանում տարբերությունը սոցիալական գովազդի լրատվության միջև, լրատվահոսքի միջև, չգիտեն։ Եվ բացի այդ, մենք գիտենք, որ երբ որ եթեր կամ այլ ծրագրերի թերթերում նշվում է զինուժ ծրագիրը, ապա այն միացնում են այն մարդիկ, որոնք հետաքրված են կոնկրետ նեղ իրադարձություններով, լինի դա ծնողներ, որոնց երեխաները հիմա զինուժ ծառայություն են անցնում եւ այն։ Սա պոտենցիալ զորակոչիկներին չի հետաքրքրում։ Եվ բացի այդ շատ հետաքրքիր արտահայտություններ, սա ասեկոսներ չեն, բայց սա իմ տպավորություններն են վերջերս տեղ ունեցած գիտաժողովից բնայում, որտեղ մենք դա քննարկում էինք, ահա ուրեմն տեղեկատվության եւ այլնի վարչության պետը ասաց, գիտեք, մենք ունենք Հայաստանում շատ գովազդներ սոցիալական, եկեք ես իմ սենյակում ունեմ ձեզ կտամ, եւ ես այդ խոսքից բռնեցի ասելով, սոցիալական գովազդը չպետք է քո սենյակում դրված լինի, եւ ցանկացողները գան, որպեսզի դու տաս, դու դա պետք է նախ ցանկություն առաջացնես մարդկանց մոտ դա դիտելու, փնտրելու, եւ այնքան շատ ապահովես, որպեսզի նույնիսկ մարդ, որը չի փնտրում, այն գտնի, այն տեսնի։ Սա շատ կարևոր խնդիր է, որը մեզ մոտ լուծված չէ։ Եվ դարձյալ ես ուղղակի ձևի համար բերեցի նաև, թեև այդ հարցը կառաջանար, իսկ Ադրբեջանը ինչու՞ն ինչու՞ն այդ տեսանկյունից, ա ինքը ոչ մի բանով սոցիալական գովազդի տեսանկյունից մեզնից լավ չի, եւ բոլորովին չի կարողանում իրականացնել այդ արդյունավետ գովազդը։ Հայտնի է, որ նաև Ադրբեջանում իհարկե այդ հիստերիան ռազմական եւ այլ էլիտայի մակարդակում շատ ակտիվ է, բայց հասարակության մակարդակում երիտասարդները շատ пассив են եւ մեծ ցանկություն չունեն ծառայելու բանակում, սպանվելու եւ այլն։ Մենք բոլորս այդպես ասած շուկայական հարաբերություններում սպառողական վարք ենք ցուցաբերում, նույն ադրբեջանցի երիտասարդներն նույնքան սպառող են, որքան ամերիկացի, հայ երիտասարդները, իրենք ուզում են սպառել, իսկ բանակում քեզ են սպառում եւ ոչ թե դու։ Այդ տեսանկյունից մեծ ցանկություն չի առաջանում իրենց մոտ էլ ծառայել բանակում, իսկ իրենց գովազդը դիտենք եւ տեսնենք, գովազդներից մեկն է, հիմնականում այն ուղված է, արկա գովազդները ուղված են հակահայկական հիստերիան ապահովելու, այսինքն մենք ուժեղ ենք, որտեղ մենք հայերին կհաղթենք, այսպիսի հիմար մոտեցում է ցուցաբերվում եւ դա լավ է, թող այդպես էլ շարունակ, ինչքան վատ իրենց մոտ, այնքան լավ, բայց սա այս գովազդից մեկ, դիտենք։
Հա, ես չեմ ուզում որևէ մեկնաբանություն տալ, ուղղակի ուզում էի ձեզ դա ցույց տալ, որ զվարճանանք քիչ եւ վերջ։ Հա, բնականաբար իմաստը եւ իդեան այստեղ չի երևում, բանակ է սա արդյոք, թե վարժություններ, թե զորավարժություններ, թե ինչ որ գլխարկով սպորտային համազգեստով տղա են բռնում, որ սպանեն եւ վերջ, թե ինչ է։ Միակ իդեան, որը տեսանք, երևի Ադրբեջանի դրոշն էր, որը սկզբում եղավ եւ վերջում փակող եւ բացող թեման է։ Եվ ահա պրոբլեմը, որը կարաստ Ադրբեջանի այդ դրոշը ծածանող վիճակում պահելու, դա այն մարդն է, որը այդ դատարկ շենքում գտնվում է եւ որին պետք է սպանել։ Բացի այդ, նույն օպերատորի աշխատանքից երևաց, որ դա սյուժե է եւ ոչ թե իրական զորավարժությունների մի հատված, որը բնականոն կերպով նկարահանվել է։ Սա լավ է, որ այդպես է, թող այդպես էլ լինի, եւ մաղթենք մեր հարևան պետությանը այդպիսի գովազդներ շատ լինեն, բայց նաև մենք պետք է ինքներս մտածենք այն մասին, թե ինչպիսին է մեր թիրախային լսարանը, ինչպիսի խնդիրներ այն այսօր ունի եւ ինչպիսի թեմաներ պետք է տալ իրենց, որպեսզի մեր բանակում մարդկային ռեսուրսը, մարդկային կապիտալը վերարտադրվի արդյունավետորեն եւ լինի որակյալ։ Այս է խնդիրը։ Իհարկե, նորից վերադառնալով առաջի մտքին, այսօրվա մենք ունենք բազում խնդիրներ եւ տեղեկատվության ոլորտում եւ քարոշչության ասպարեզում եւ յուրաքանչյուր ոլորտով ինքներս միասին պետք է զբաղվենք լուծումներ տալու տեսանկյունից։ Սա ընդամենը մեկ դրվակ է այդ խնդիրների ցանցից ցանկից։ Այսքան բան, Ժորժ, շնորհակալ եմ։